Yukom'a և Armenia TV-ն ներկայացնում են։ Ողջույն սիրելի հեռուստադիտողներ, ես Վաչե Թովմասյանն եմ։ Armenia TV-ի և Armenia Premium-ի եթերում մեկնարկում են նոր երաժշտական նախագիծ, որը կոչվում է «Երկիր»։ Սա մի նոր ձևաչափ է, որտեղ ձեր կողմից սիրված և ճանաչված դեմքերը պետք է փորձեն կռահել կամ կատարել երգերը, ինչ էլ որ իրենց հետ պատահի։ Սա ամենաանսպասելի, ամենամրցութային, ամենաերաժշտական շոուն է, որը կոչվում է «Երկիր»։ Դերասան ես, թե պարող ես, երկիր, թե կարող ես, պատկանդող ես, թե շարող ես, երկիր, թե կարող ես, ույս վարող ես, թե մարող ես, երկիր, թե կարող ես, աշխատող, թե ալարող ես, երկիր, թե կարող ես, աբերող, թե արարող ես, երկիր, թե կարող ես, անձնվող, թե պայքարող ես, երկիր, թե կարող ես, ուծանող ես, թե բարող ես, երկիր, թե կարող ես, շատ լիներ, տես, թե լարող ես, Երկիր, թե կարող ես, երկիր, թե կարող ես, երկիր, Տեղեկացնենք, որ ընդհանուր եթերաշրջանի արդյունքներով եզրափակիչ հասած և հաղթած զույգը իր հանգիստն անցկացնելու է կարմիր ծովիապին, իսկ այսօր միմյանց հետ մրցելու են Զիրոյան, Հասմիկ Դանելյան և Մաշա Մուրադյան, Օնո Մանուկյան զույգերը։ Դե ինչ, եկեք ստուգենք նրանց ձայնային տվյալները, առաջին կատարմամբ, գնացինք! Աշխարը մեր է նա, մեր նա, աշխարը մեր է նա, Հայաստանում ամենը մի հայր աշխարի տեր է նա. Ես նվեցի չի մանալով, թե ինչ է կյանքը, Ասաց մեկը երկարը բարով երկիրը քո երեքը Ես ծնվեցի չի մանալով թե ինչ է կյանքը Ասաց մեկը երկարը բարով երկիրը քո երեքը Աշխարը մեր նա, մեր նա, աշխարը մեր նա Հայաստանում ամեն մի հայ աշխարի տեր նա Աշխարը մեր նա, մեր նա, աշխարը մեր նա Հայաստանում ամեն մի հայ աշխարի տեր նա Սնեցին աշխար բերին իմ էր նումերը Բայց ես կյանքում ուրիշ մարդիկ դարձան իմ կերը Ասում եմ սնեցին աշխար բերին իմ էր նումերը Ես ասում եմ ուս կյանքում ուրիշ մարդիկ դարձան իմ տերը Աշխարը մեր նա, մեր նա, աշխարը մեր նա Հայաստանում ամեն մի հայ աշխարի տեր նա Աշխարը մեր նա, մեր նա, աշխարը մեր նա Հայաստանում ամեն մի հայ աշխարի տեր նա Օրերի հետ գլորվելով է կամ իմ բախտը Հիմա ուրախ կեֆոնելով կտո իմ բախտը Օրերի հետ գլորվելով է կամ իմ բախտը Հիմա ուրախ կեֆոնելով կտա իմ բախտը Աշխարը մեր նա, մեր նա, աշխարը մեր նա Հայաստանում ամեն մի հայ աշխարի տեր նա Աշխարը մեր նա, մեր նա, աշխարը մեր նա Հայաստանում ամեն մի հայ աշխարի տեր նա Աշխարը մեր նա, մեր նա, աշխարը մեր նա Հայաստանում ամեն մի հայ աշխարի տեր նա Աշխարը մեր նա, մեր նա, աշխարը մեր նա Հայաստանում ամեն մի հայ աշխարի տեր նա Դե ինչ այս համեստ երգի համեստ բառերից հետո ինձ մնում է միայն շնորհակալություն հայտնել տարոնցիներ համույթին, որ ծաղկացրեցին մեր այս գեղեցիկ երգը և հարցնել մեր մասնակիցների որպեսությունը, ինչպես եք, լավ եք, շատ լավ, շատ լավ, լավ եք տեղավորված, դե եթե ամեն ինչ լավ է, մենք սկսում ենք մեր առաջին փուլը, որը կոչվում է, դե ասա!
Դե ասա, այս փուլի ընթացքում թիմի մասնակիցներից մեկը կանգնում է այնպես, որ նրան տեսանելի լինեն էկրանին հայտնվող երկիշների կամ խմբերի անունները, իսկ մյուսը կանգնում է նրա դիմաց։ Կանգնած մասնակիցը փորձում է մտաբերել այնպիսի երգ, որը պատկանում է տվյալ երգչին կամ խմբին։ Երգում է այն։ Զուգահեռաբար մյուս մասնակիցը փորձում է կռահել, թե ում մասին է խոսքը։ Ամեն ճիշտ հուշակված անուն թիմին բերում է մեկ միավոր։ Յուրաքանչյուր մասնակցի տրվում է 60 վայրկյան ժամանակ բացատրելու և 60 վայրկյան անունը կռահելու համար։ Տեղեկացնեմ, որ թիմի երկու մասնակիցներն են հնարավորություն են ունենալու լինել թե հուշողի, թե գուշակողի դերում։ Եթե պայտակ հանկարծ չեք կռահում երգչի կամ երգչախմբի անունը, կարող եք ասել հաջորդը փաս կամ անցանք համարժեք բար և կխնայեք ժամանակ։ Պատրաստ եք։ Ժամանակը գնաց։ Միասնության շուշ պարպրնենք։ Միասնության շուշ պարպրնենք։ Պարավինը սերցա նատանտամ տանտանտամ տարատիրա լայնա կորել եմ առանց քեզ Արման Հովանեսյան ճիշտ է Слышь ты что такая дерзкая а вопрос Да мен հասկան մին Շշու ծաղիկներ են հին ռադիո երկիշները որ կան են ռադիո Չի ծնունդի օրը որ ծնունդը որ երկում են ծնունդը շորավոր Լա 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 ծնունդը շորավոր Ոմա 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 խումբ Այ ժամանակը սպառվեց։ Վաչեր, գուշակեցիք 6 անուն եւ դուք վաստակում եք 6 միավոր։ Ծափահարում են Զիրոյանին եւ Հասմիկին Վարդսեր։ Խնդրում եմ զբաղեցրեք ձեր տեղը։ Դե ինչ, առաջին զույգը վաստակեց 6 միավոր, հերթը ձերն է։ Կարծում եք, որ ձեր մոտ կստացվի։ Յո։ Այո։ Ես եմ տես կարծում։ Դե ինչ, ժամանակը գնաց։ Այո, որոքայթից փախչել։ Ախ, լուսի։ Գարի։ Մեջ տղեն չէ, տղեն չէ։ Ախ, Սոն Արուբենյան։ Ախ, չփո։ Ասա չգիտեմ։ Դու կարծում ես հայնաձևն է արտասվում պատուհանի։ Ոչ դա հար է բանկագոն է։ Ահա, ահա, ահա։ Ճիշտ ես։ Այ, տես լրիվ քո Հակոբ։ Ասեց, բար ասեց։ Փաս, ան, փածան։ Մնաս 10 վայրկյան արագացրա։ Քեզ խնդրում եմ մի գնա։ Քեզ մի գնա։ Հայ, հա, հա, Հայկո։ Մի գնա։ Համարյա, ապրես, ապրես։ 10 վայրկյան։ Երևան, ապրես, ապրես։ Բանը արագացրե։ Ապրես, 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 ասել հա։ Այսօր ախպեր ջան։ Դե ինչ, առաջին շրջափուլի արդյունքներով դուք վաստակեցիք 5 միավոր ենել իմ հուշելով, բայց ոչինչ, իսկ մենք շարունակում ենք։ Առաջին փուլի երկու շրջափուլ ավարտվեց, հիմա տեղերով փոխվել եք։ Հասմիկն է հուշողի դերում, պատրաստ եք։ Ժամանակը գնաց։ Թեաչերս քեզ որոնեն։ Սախարուտ, հարկապուչար, հարկապուչար։ А он тебя не любит, говорит, что любит. Не знаю, дальше. Крошка моя, давай. Я по тебе скучаю. Я тебе не говорю. Им сейчас. Лав, хаджорте. Лав, хаджорте. Вот мейка байка. Любое. Это ранцы шатен. А благодаря езу. Асы Григорьев. Исланчи. Հայ աղջիկ, ինչ էր երկու աստված։ Հայաստանի, Հայաստանի աղջիկներ։ Իվետա, ապրես։ Ուկուչա։ Բանը։ Ա, բանը։ Ռոքենրոլը։ Ցավում եմ։ Էլվիս Պրեսլի։ Ժամանակը ավարտվեց, բայց Էլվիս Պրեսլի պատասխանը մենք հաշվում ենք։ Հասմիկը եւ Զիրոյանը երկու շրջափուլերի արդյունքում վաստակեցին 10 միավոր։ Իսկ մենք շարունակում ենք։ Երկու շրջափուլի արդյունքներով ձեր մրցակիցները ունեն 10 միավոր։ Տեսնենք կստացվի ձեզ մոտ հասնել կամ անցնել նրանց։ Դե ինչ ժամանակը գնաց։ Միլաձեի հետի երկու խումբը։ Վիագրա։ Ջան։ Միլաձեի հետի։ Իմ սերը ես ենց, ես եմ հորիններ։ Սիրուշո։ Որ հեսա համենքնի։ Այդ տողիլի թողանիցան։ Հա։ Ամ երևի քրոշկո մայա հապաճես։ Չէ, դրան մեկը, այն մեկը։ Ատուչիկա լյուզի։ Ատուչիկա մեկը։ Անցան։ Փաս։ Ա, wake up։ Մազերով, օկտագորցի մազերը։ Ճիշտ է, օֆտալ։ Այո։ Ճիշտ է։
Մայրիկի մասին երգեն։ Քրիստինե Պապելյան։ Բանա, յան կարտոլի վերնեմ, կարտոլ քուտի վերնեմ։ Շոմոս կովան։ Քուին։ Իշտ։ Երեքտեղ հաստատ երկու ճարելու մեկա։ Այս շրջապուլի արդյունքում 6 միավոր ունեն Մաշան եւ Օնոն, ծափարում ենք նրանց։ Ամփոփենք առաջին փուլի արդյունքները։ Մաշա եւ Օնո խումբը ունի 11 միավոր, իսկ Զիրոյան եւ Հասմիկ խումբը 10 միավոր, ծափարում ենք, բայց ամեն ինչ դեռ արջևում է։ Իսկ արջևում երկրորդ փուլն է, որը կոչվում է Ջուլիա Ռոբերտս։ Julia Roberts. Այս փուլում թիմի մեկ մասնակից կլինի ականջակալներով եւ երգելը խանգարող հատուկ հարմարանքով։ Նա պետք է փորձի կատարել ականջակալներում միացրած երգերը այնպես, որ դիմացի մասնակիցը կռահի այն։ Յուրաքանչյուր ճիշտ մշակված երգի դիմաց թիմին կտրվի 1 միավոր։ Այս փուլի համար թիմերից յուրաքանչյուրն ունի 90 վայրկյան ժամանակ։ Ինչպես լսեցիք, փուլը կոչվում է Julia Roberts եւ Ono-ին նայելով դուք կարող եք հասկանալ, թե ինչու է փուլը կոչվում Julia Roberts։ Եթե կանոնները պարզ են, դուք ունեք 90 վայրկյան։ Ժամանակը գնաց։ Դա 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 Սենց ավելի լավ է ուսում քան սովորը։ Մնաս 10 վայրկյան ուշադիր։ Բայց այսօր իմ ծնունդն է։ Հաջորդ էլի արեմը։ Դիտա ծառի։ Ճիշտ է։ Ստոպ, ստոպ, ժամանակը ավարտվեց։ Ժամանակը ավարտվեց։ Մաշան եւ Օնոն ունեն 7 միավոր եւ միակ փլոմբաց ատամ։ Եկեք ծափարենք այս թիմին։ Ջուլիա Ռոբերտս փուլը շարունակվում է եւ հիմա իրենց ուժերը կփորձեն։ Հասմիկը եւ գեղեցիկ ատամնաշարով Զիրոյանը, պատրաստ եք։ 90 վայրկյան ունեք դրա համար, գնաց ժամանակը։ Հեստոքոչս մոտոտ գնա։ Ճիշտ է, անցակարաց։ Հալելույա, գոյ, գոյ։ Հալելույա, գոյ, գոյ, գոյ։ Մամա լուկա դավայ, դավայ, դավայ։ Մի աշխան է, տեսնակար է գանկե։ Դիկա քես ջան բալես, բալես, այո, դու։ Ջան բալես, ճիշտ է, անցակարաց։ Անա ատի։ Անդյարի ջան փեկը լույսո։ Այո, աննա տատի արև, ճիշտ է։ Այսօր է լուսավոր, քեզ համար տոն է կարևոր, քեզ քեզ։ Շնորհավոր, ճիշտ է, Մարտին Քրչյան, ասա։ Հարի, քերի, քեզ խնդրում եմ, գերազ։ Բերկալ կատարի, ու մանուկներին անհոգ բարի։ Ճիշտ է, ես հաշվում եմ սա։ Քրիստինե Պեպելյան, չէ, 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 չէ։ Ճիշտ է։ Գնա գնա կյանքը քո վալերի կերպն է։ Մի անգամ չես գուշակես ինքը, ճիշտ է։ Գուշակ է։ Չեկուտիկ, չեկուտիկ, փոքր բարև։ Շատ ճիշտ է, Մարտի Յորգանս։ Օրիգինալից լավ անում։ Ասա, հաջորդ է, լավ, հաջորդ է։ Ցավում եմ, ժամանակը ավարտվեց։ 10 միավոր ունեն Զիրոյանը եւ Հասմիկը, ծափարում ենք բարձր։ Գեցեք։ Իրան ապրեք, շատ լավ։ Ապրեք, ապրեք։ Ուզում ես հանին ապրեք։ Այո։
Դե ինչ ավարտվեց Ջուլիա Ռոբերտս փուլը եւ երկու փուլերի գումարային արդյունքում Օնոն եւ Մաշան ունեն 18 միավոր, Զիրոյանն ու Հասմիկը 20 միավոր։ Իսկ արչեվում երրորդ փուլն է, որը կոչվում է չկարաոկե։ Չկարաոկե, այս փուլին յուրաքանչյուր թիմից մասնակցում է մեկական ներկայացուցիչ։ Նրանք պետք է երկուսով կատարեն երգի միայն իրենց համար նախատեսված հատվածները, որոնք առանձնանում են սպիտակ և կարմիր գույներով։ Խնդիրը միմյանց չխանգարելու և իրենց հատվածը անթերի կատարելու մեջ է։ Մրցող մասնակիցներից ում մոտ հաջողվեց առավել լավ հաղթահարել փորձությունը, նա իր թիմին կբերի 1 միավոր։ Նախապես արված վիճակահանության արդյունքներով մեզ մոտ սպիտակ բարերը և տարերը երկում է Զիրոյանը, իսկ կարմիր բարերով և տարերով Մաշան։ Ամեն ինչ պարզ է, փորձությունը հայտարարում եմ սկսված։ Սիրում ես դու, այնքան սիրում, Հերացել ես, կոսել ես, թողել ես իմ սրտում, գնացել ես, երբ ես գալու, ես քեզ սիրում եմ, ինչքան ես տանջելու, սիրում ես դու, ահ, այնքան սիրում, հերացել ես, կոսել ես, թողել ես իմ սրտում, գնացել ես, երբ ես գալու, երբ ես գալու, որ նորից իրենք իրար, ես ու դու, մենակ ես ու դու, ես ու դու, ես ու դու, աշխարհում արագ Եկ սիրենք իրար Մենակ ես ու դու Ես ու դու Մենակ ես ու դու Պատրաստ երկը դեռ չի վերջացե գնացի Զունալ ես դու Զունալ արու Կարկաչելով անցնում ես Թողնում ու հեռանում Ուր ես գնում Երբ ես գալու Ես կարոտել եմ Ինչքան ես տանջելու Զուրան ես դու Զուրան արու Կարկաչելով անցնում ես Սողնում ու հեռանում Ուր ես գնում Երբ ես գալու Երբ ես գալու Որ նորից իրենք իրար Ես ու դու Մենակ ես ու դու Ես ու դու Ես ու դու Աշխարում արար Եկ սիրենք իրար Մենակ ես ու դու Ես ու դու Ես ու դու Մենակ ես Այս փուլում միավորը վաստակում է Զիրոյանը, ծափահարում ենք։ Շարունակվում է չկարաոկե փուլը և այս երգի համար արված վիճակահանության արդյունքներով պարզ է դարձել, որ սպիտակ բարերն ու տառերը մեզ մոտ երգելու է Հասմիկը, իսկ կարմիրը Օնոն։ Դե ինչ պատրաստ են, գնացինք։ Zana, kami zana, čelma toše. Vana, kami zana, kami zana, zana, kami zana, čelma toše. Vana. Ahči ima se duhe. Aman, butal, butales. Badan. Ahči srderi. Boskan. Aman. Arnen darnas. Oskan Kamizana Kamizana Zana Kamizana Cherva doşe Bana Kamizana Zana Zana Kamizana Cherva doşe Bana Kamizana Kamizana Zana Kamizana Cherva doşe Bana Kamizana Kamizana Zana Kamizana Cherva doşe Bana Միավորը Հասմիկինն է, ծափահարում են։ Շարունակվում է չկարաոկե փուլը և առջևում դեռ շատ ավելի հետաքրքիր ու բարդ երգեր են մեզ սպասվում։ Կրկին ըստ վիճակահանության սպիտակ բարերը երգում է մեզ մոտ Հասմիկը, կարմիրը Մաշան։ Գնացինք։
сказал ты мне, больше не приду, больше не приду. Видно, не судьба, видно, не судьба. Видно, нет любви, видно, нет любви. Видно, надо мной, видно, надо мной. Посмеялся ты, посмеялся ты. Видно, не судьба, видно, не судьба. Видно, нет любви, видно, нет любви. Видно, надо мной, видно, надо мной. Посмеялся ты, посмеялся ты. Я тебя люблю. Ինքան նմանած ձեր ձայները եւ երկուսն էլ հրաշալի, որ ես չգիտեմ ով էր լավ երգում, դրա համար թող ասի ինձ հնչյունային ռեժիսորը։ Ուրեմն ինձ հուշում եմ, որ երկու մասնակիցներն են ստանում են մեկական միավոր, Մաշա եւ Հասմիկ հարությունները, իսկ մենք շարունակում ենք չկարաոկեն։ Շարունակում են չկարաոկեն, Կարմիր, Զիրոյան, Սպիտակ Օնո, գնաց։ Вашу честное родные это тот. Пусть синяя ваша радость и везде. Дай вам жизнь, вам бед, печали и тревог. Пусть ведут нас все чудесы дорог. Не стесняйтесь жить открыто и светло. И дарить сестям, дружим и тепло. Сейчас тревожный руку помощь подать. И друзьям общаки пришел прощать. Где ты видишь, летишь каждый час. Мы живем на этом свете только раз. Удивитесь, вы влюбляйтесь без конца. И влюбляйтесь, озаруйте нам сердца. Раз, раз, два, три, четыре. Выше руки, плечи шире. Дай нам счастье вам вновь и вновь. Пять, шесть, семь, восемь. Улыбнитесь, очень просим. Пока в каске пьем за любовь. Раз, два, три, четыре. Выше руки, плечи шире. Дай Бог счастья вам вновь и вновь. Пять, шесть, семь, восемь. Улыбнитесь, очень просим. Пока в каске пьем за любовь. Ես շատ հույսով եմ, շատ հույսով եմ, որ ձեր ռուսերենի դասատուները չեն նայում այս հաղորդումը, որովհետև դուք վաստակում եք ուշադրություն. Զրո, միավոր, պապարում են, շատ բատ երկաց, Օնոին և Զիրոյանին։ Ամպոպում ենք չկարաոկե պուլը և մեզ մոտ ստացվում է, որ Զիրոյան ենք ունեն երեք միավոր, Օնո ենք մեկ և երեք պուլերի արդյունքներով։ Օնո ենց թիմը ունի 19 միավոր, իսկ Զիրոյանը և Հասմիկը ունեն 23 միավոր։ Բայց ամեն ինչ դեռ արջևում է, որովհետև մոտենում է մի փուլ, որը կոչվում է երաժշտական ջրցան։ Երաժշտական ջրցան։ Այս փուլում ամեն թիմից մեկական մասնակից մրցում է հակառակորդի հետ։ Նրանցից յուրաքանչյուրը հերթականությամբ կկատարի որևէ երգ, էկրանին տեսնելով երգի բառերը, որոնք տեղ-տեղ բաց են թողնված։ Մասնակիցը պետք է փորձի շարունակել երգել, վերհիշելով բաց թողնված բառերը։ Եթե մասնակիցը որևէ երգ կընդհատի կատարումը, նա կստանա երաժշտական սառը ցնցուղ։ Տվյալ զույգից առավել հաճախ սխալվող և ցնցուղվող մասնակիցը պարտվում է, իսկ հակառակորդ թիմը ստանում է երգի միավոր յուրաքանչյուր երգի համար։ Սկսում ենք երաժշտական ջրցան, փուլը, այս ակնոցները կփրկեն մեր մասնակիցների աչքերը ջրից, իսկ ինչը կփրկի նրանց պարտվելուց միմիայն լավ հիշողությունը։ Այս անգամ Հասմիկը մրցում է Օնոյի հետ, սկսում ենք հենց Օնոյից, գնացինք։
немного теплее за стеклом, но злые морозы. Хожу эти двери, словно в сад июльских цветов. Я их так хочу согреть теплом, но белые розы. У всех на глазах я хочу, иль главы готов. Я их так хочу согреть теплом, но белые розы. У всех на глазах обнимать и целовать. Белые розы, белые розы, беззащитные шипы. Что с ними сделал? Снег и морозы, лед ветвей голубых. Люди упрячут вами своей руками и хотят вам огне, огне. Մեզ մոտ օնոն ջրվեց 5 անգամ, հերթը Հասմիկինն է։ Младший лейтенант сидит в сторонке, бирюзовый взгляд, как у ребенка. Что-то не танцует, что-то не танцует он. Младший лейтенант с улыбкой странной запросто мог стать звездой экрана. Только две звезды упали на его погон. Младший лейтенант, мальчик молодой, все хотят потанцевать. Важностью своей себя не мучай, выйди потанцуй, но будто бы не слышит он. Ты не генерал, и слава богу, 20 лет спустя ты понемногу станешь понимать, что молодость важней погон. Младший лейтенант, мальчик молодой. Երկու միավոր վաստակում է Հասմիկը երաժշտական ջրցանի երկրորդ շրջափուլում։ Մեզ մոտ մրցում են Զիրոյանը և Մաշան։ Սկսում ենք Զիրոյանից սափարություններով։ Շուրջը գարկում և նասում էլ կեջի գարնան արևներ բորում էր ամբոյն առաջին զեպյուրներ խախոմը թպերում վարսերդ մեղմի գորգորում կրգնում էր երկիս էր շարգումա
միան Քեզ ով եմ ես միայն ապրոմո շնչում Իմ շուրթերից անում է կոմի շնչում Դու իմ սիրո արև իմ բերգրան Իմ անուշ իմ միան Արդեն օրև են անցել Միշտ ինձ հետ են անգին Սակայն ես չեմ օրացել Այն գարուն ու այգին Գնում ենք միասին Հանշում էր երկեջին առաջին Ես մեր ճիշտ եմ երկում Գնում եմ մի ծանոտ եղանակ Իմ անուշ միակ Ես ով եմ ես միայն ապրում ու շնչում Իմ շուրթերից անուն է կոմի շնչում Դու իմ սիրո արև իմ բերգրակ Իմ անուշ միակ Երկու անգամ ջրվեց մեզ մոտ Զիրոյանը Ծափարում ենք բարձր գեղեցիկ կատարում Հրաշալի ձայն Մոտենում է ավարտին երաժշտական ջրցանը, հերթը Մաշայինն է։ Գնում է Մաշային եւ Օնոյին։ Ոչ մի անգամ չջրվեց Մաշան։ Բրավիսիմո։ Երկու միավոր վաստակում է Մաշան իր թիմի համար, ոչ մի անգամ չջրվելով։ Ծափարում ենք բարձր։ Եվ այսպես 4 փուլերի արդյունքում Օնոն եւ Մաշան ունեն 21 միավոր, իսկ Զիրոյանը եւ Հասմիկը 25 միավոր։ Ամփոփելով բոլոր մրցութային փուլերը, մենք պետք է արձանագրենք, որ հաղթում են մեզ մոտ Զիրոյան եւ Հասմիկ թիմը, եւ հենց նրանք են կմասնակցեն սուպեր խաղին, երկիր թե կարող ես նախագծում։ Սուպեր խաղ Այս փուլի կանոնները շատ պարզ են, չդադարել երգել, ինչ էլ քեզ հետ պատահի։ Խաղում են երկու մասնակիցներն էլ հերթականությամբ փորձելով առանց դադարի կատարել երգի իրենց հատվածը։ Եթե նրանցից յուրաքանչյուրին հաջողվում է հաղթահարել իրեն բաժին հասած մասը, նրան տրվում է 10 միավոր։ Այսինքն այս փորձության ավարտին թիմը կարող է վաստակել 20 միավոր։ Դե ինչ, Զիրոյանը եւ Հասմիկը հասան սուպեր եզրափակիչ երկիր թե կարող ես նախագծում դուք ունեք եզակի հնարավորություն հաղթելու այն ամենագլխավոր կանոնը չդադարել երգել ինչ էլ որ լինի ես ձեզ չեմ նախանձում Զիրոյան Հասմիկ սուպեր խաղը սկսված է Չեմ լինա, բաժնի արիստ չեմ լինա, ալա գազի
peşerimino Bacım yarış peşerimino O mıknino mino narsap çeke Yes de kurem yarış kefirici O mıknino mino narsap çeke Yes de kurem yarış kefirici Narsap çeke Yes de kurem yarış kefirici Oy mino mino narsap çeke Yes de kurem yarış kefirici Ой, мино, мино, насал чече, я с тахулем яроске пиречи. Ой, мино, мино, я с тахулем яроске пиречи. Քեֆի մեջ են, որովհետև նրանք վաստակում են 20 միավոր մեր սուպեր խաղում եւ դառնում գլխավոր հավաքնորդները Կարմիր ծովի ափին հանգստանալու։ Իսկ մենք կհանդիպենք հաջորդ շաբաթ նույն օրը, նույն ժամին այս նախագծի շրջանակներում, որը կոչվում է Երկիր Հեքարովը։ Oy mino mino nasal cheche, yes ta khurem yaras kepi meche. Oy mino mino nasal cheche, yes ta khurem yaras kepi meche. Oy mino mino nasal cheche, yes ta khurem yaras kepi meche.